Հարգելի հայրենակիցներ, այն ինչների ունեցավ անցած շաբաթ, անվանել այլ կերպ, քան արդարության ու անարդարության բախում չեմ կարող։ Եվ ցավոք սրտի հույսով եմ ժամանակավորապես անարդարությունը հաղթեց։ Այն ինչների ունեցավ Վարդան Ոսկանյանի նկատմամբ, Բարգավաճ Հայաստան կուսակցության նկատմամբ, պարզապես գործող քաղաքական մենաշնորհի դրսևորում էր։ Մի կողմ թողնելով երկրի առջև ծառացած բազմաթիվ ու բազմապիսի պրոբլեմներ, հրատապ լուծում պահանջող անհամար խնդիրներ, քաղաքական բեմահարթակ հանվեց մի ներկայացում, որի գնահատականները հույսով եմ հանրությունն անշուշտ կտա։ Անհիմն մեղադրանքը, իսկ դա պարզորեն արտաբերվում է սևով սպիտակի վրա գրված օրենսդրությամբ, Հայաստանի Հանրապետության արդարադատության նախարարության պետական ռեգիստրի կողմից հաստատված Սիվիլիտաս հիմնադրամի կանոնադրությամբ, ըստիս նշանակում են, որ կարևոր չէ ով ես դու, կարևոր չէ ինչով ես զբաղվում, ինչպես ես վաստակում, կարևոր է, որ դու ոչ ոքի չխանգարես։ Ուրեմն քաղաքականությամբ իրավունք ունեն զբաղվելու միայն նրանք, ում համարձակությունն ու կամքը չի հերիքում երբևէ բարձրաձայնելու ոչ թե սեփական, այլ հանրային կամքից բխող խնդիրներ, իրերը կոչելու իրենց անուններով, ուրեմն սա է մեր երկրում հաստատված խաղի կանոնը։ Կարծում եմ, նման կարգ գործել չի կարող։ Վստահ եմ, միայն օրենքի հավասար գերակայությունը ունակ է հանելու մեր երկիրը զարգացման նոր փուլ։ Ինչ ենք անելու մենք։ Հավանաբար ճիշտ այն, ինչ արել ենք մինչ օրս։ Հզորացնելու ենք մեր քաղաքական գործունեության թափը, համագործակցելու ենք ժողովրդի հետ։ Ժողովրդի հետ ենք կազմելու կոալիցիա ու գնալու խնդիրների լուծման ճանապարհով։ Այս ճանապարհին փորձել ճնշել մեր թիմակցին, փորձել ճնշել մեզ, թերևս նշանակում է փորձել ճնշել շուրջ կես միլիոնի հասնող ձայների։ Նշանակում է փորձել ճնշել օրեցօր աճող մեր հանդեպ վստահությունը։ Ավելին, նշանակում է փորձել ճնշել այն հույսը, որը հայաստանցիները առայժմ ունեն։ Հույս կյանքի նոր որակի, նոր փոփոխությունների, արդարության ու արժանապատվության հույս, որն էլ մարդիկ կապում են Բարգավաճ Հայաստանի հետ, մեր թիմի ու մեր առաջնորդի հետ։